Միջազգային մի կառույց մի ամիս հետո պատերազմից իմ ամբողջ 44 օրի ընթացքի հայտարարությունները մանրամասն վերլուծում տվել է ինձ։ Մանրամասն 400 հրապարակում եմ ունեցել 44 օրի ընթացքում։ Մոտավորապես 170 հրապարակում եղել է հաղթելու ենք, ոչ թե հաղթում ենք, տարբեր բաներ են, չէ՞ շատ խիստ տարբեր։ Եվ 168 թե 160 քանի, մոտավորապես 50-50%-ով։ Եղել են հրապարակումներ, որ վիճակը շատ ծանր է։ Սա էքզիստենցիալ պատերազմ է, գոյության կռիվ է եւ նմանաբնույթ, այսինքն սթափեցնող եւ այլն եւ այլն։ Եվ օրերն եղել որ 3 անգամ նշվել է հստակ ուղղություն եւ ուղղության վրա, որ շատ ծանր վիճակ է։ Այսինքն փորձագետները իրենց գնահատականը տալիս են, որ քարոզությունը ինչպես է իրականացվել ու շատ ճիշտ պրոպորցիաներով։ Քանի որ մենք այսօր պարտվել ենք բոլորիս համար շատ ծանր էմոցիոնալ վիճակի Կարինե ջան, շատ։ Դրանից հետո մենք անպայման ուզում ենք, որ մեր մեջ գտնենք դավաճանների։ Ու շատ ցավում եմ, որ զինվորականներից եք ուզում դավաճան գտնեք։ Քաղաքական իշխանություն։ Ես քաղաքական հարցերի չեմ պատասխանում, կներեք, ես իրավասու չեմ եւ ոչ էլ տիրապետում եմ, չեմ էլ ուզում տիրապետ։ Պարոն Հովհաննիսյան, լավ, Շուշիի մասով, Շուշիի դեպքում, երբ Իմ համար անհասկանալի է։ Իմ համար անհասկանալի է, Շուշիում լիքը բաներ, անկեղծ եմ ասում։ Մեկ օր առաջ Ամսի 6-ին ես եղել եմ Շուշիում։ Եվ կարծում եմ, որ Շուշիում Ամսի 6-ին ես եղել եմ Շուշիում, ամսի 6-ից հետո 7-ին, 8-ին եւ 9-ին տարամագծորեն մի քանի անգամ իրավիճակը կտրուկ փոխվել է Շուշիում։ Ըստ Պաշտպանության նախարարության տեղեկությունների։ Ես նոր Յանային առանձին ասեցի, դες էլ ասեմ։ 44 օրվա ընթացքում տեղեկությունները ստացել եմ բացառապես Պաշտպանության նախարարությունից, բացառապես գլխավոր շտաբի օպերատիվից եւ Պաշտպանության բանակից։ Բացառապես։ Չի եղել մեկ, հնարավոր է պատերազմ է, հասկանում եք չկա պատերազմ, որտեղ չեն սխալվել, չկա պատերազմ, որ տեղեկատվության խզվածք չի առաջանում, չկա պատերազմ, որ չեն սխալվել։ Մի խոսքով էլի հիմա ուսումնասիրել է պետք։ Մենք ուզում ենք անմիջապես գտնենք բոլորս ճշմարտությունը։ Ես ինքս չգիտեմ, 30 պատերազմից անցել է 3-4 ամիս, ես ամեն օր ուսումնասիրում եմ առանձին դրվագները, դրվագ առ դրվագ, բայց բաներ կա իմ ուղղում էլ չի տեղավորվում։ Պարոն Հովհաննիսյան, Լիքը մարտական դրվագներ, լիքը։ Աննա Հակոբյանի, այսպես ասած, բունկերում գտնվելը ձեզ Աննա Հակոբյանին պատերազմի ընթացքում 1 վայրկյան չեմ տեսել։ 1 վայրկյան գոնե չեմ տեսել։ Այդ կեղծ նկարը, որ հրապարակվել էր իմ մասով, ես նոր մեկնաբանեցի։ Դա ապա տեղեկատվություն է։ Եվ նկարը հրապարակողները դա լավ գիտեն։ Պահանջեք իրենցից։ Այո, պահանջեք իրենցից, թող այդ նկարի նախորդող րոպեների եւ հաջորդող րոպեների նկարներն հրապարակեն։ Տեսնեք որ կեղծ։ Դուք բացառում եք, որ միտումնավոր գնացել եք պարտության, ինչը որ հիմա շատերն ասում են Իմ ուղեղի մեջ նման բան չի կա, զինվորականի ուղեղի մեջ նման բան չի կարող տեղավորվել։ Պարոն Հովհաննիսյան, ասում եք, որ դուք բացառապես ինֆորմացիան ստացել եք գլխավոր շտաբից եւ Պաշտպանության նախարարությունից, բայց զորքերից է զանգերով իհարկե։ Շատ բարի, ասում են, որ դուք եղել եք, դեպք է եղել, երբ դուք եղել եք Ստեփանակերտի պրես կենտրոնում եւ այնտեղից ասել եք, որ ես այժմ գտնվում եմ Հադրութում, բայց այստեղ ոչ մի ադրբեջանցի չկա։ Յանը ջան, տրամաբանությունը ո՞րն է, տեսեք։ Ես գիտեմ ով է դա հայտարարել եւ մարդը այդքան պրոֆեսիոնալիզմ ունենա եւ տենց շատ ներողություն արտահայտությանս վատ բան անի, հա։ Պարզը չէ որ հեռախոսը անջդած Հադրութ եմ եղել ու Ֆիզուլի, հասել եմ Ստեփանակերտ եւ տվել եմ Հադրութի տեղեկությունը 20 րոպե հետո։ Ինչը ասելու էի, որ ես հիմա Հադրութում եմ ու արկը խփեր ինձ, որովհետեւ հեռախոսը միացած էի պահել։ Ասենք տրամաբանական բաներ կա, ինչի եք ուզում անպայման մարդկանց անուն հիմն մեղադրեք։ Իհարկե, երբ որ ես հայտարարում էի, որ ես քարվաճառով եկա անցա ու անվտանգ էր, ես գիտեի, որ անձամբ իմ վրա որս կա կազմակերպված, անձամբ հետախուզությունից տվեց տվյալներ, որ անձամբ քեզ ուզում են խփել։ 3 մեքենա եմ փոխել, հեռախոս եմ փոխել, հեռախոսս թողել եմ այլ ավտոյի մեջ, ես լրիվ այլ ավտոյ եմ տեղափոխել, որ չխոցեն ինձ։ Հիմա դուք այսպիսի բաներ անպայման մանրամասն Ջավալ Հարությունյանի դեմ մահափոխի Ես չեմ կարող մեկնաբանել։ Պաշտպանության նախարարը ասաց, որ պատերազմի ժամանակ իրեն չի հաջողվել այդ գլխավոր շտաբ Պաշտպանության նախարարություն վարչապետ կապ ապահովել։ Դուք եք դժվարություններ ունեցել։ Աննա ջան, ես չեմ կարող, ես այդ մագարտակը չեմ տիրապետում։ Պատերազմի ընթացքում ոչ մի անգամ անվտանգության խորհրդի որևէ նիստի չեմ մասնակցել, որևէ նիստի չեմ մասնակցել։ Ես տեղեկություններ ասացի ոնց եմ ստացել։ Ես այդ մագարտակի քննարկումներին
այսինքն պետության մակարդակի որոշումների կայացմանը ներկա չեմ եղել, առավելևս չեմ եղել մասնակցել։ Այսպես ասած, ուղիներով, ձեր կանալներով բարձր իրականություն։ Փորձել եմ ու փորձում եմ։ Ես առաջերտին զինվորական եմ, որի համար որ ասում եք Կարնի ջան, շատ են եղել իրավիճակներ, որ եկել են հակասական տեղեկություններ։ Շատ։ Եկել են տեղեկություններ, ստացել են քաղաքացիական բնակչությունից, զինվորականությունը չի հաստատել։ Կամ եղել են տեղեկություններ, որ ստացել են տեղեկություններ, զինվորականությունը ուշ է հաստատել եւ հակառակն էլ է եղել, զինվորականությունն ասել է քաղաքացիականը չի հաստատել։ Շատ հասկացեք, այդ պատերազմի ընթացքում տեղեկատվության հոսքերը ահավոր մեծ է եղել ու ահավոր շատ հաճախ հակասել։ Այդ Վարոն Հովհաննիսյան ձեզ քննադատում են, որ դուք ասում եք Կրկնում հաղթելու ենք, նոր կրկնեցին էլի, նորից չկրկնեմ այդ ամեն ինչը։ Երբ եք իմացել, որ պարտվում ենք, կամ իմացել եք արդյոք։ Ես մինչև վերջի օրը որպես զինվորական պարտավոր էի հավատալ ու հավատում էի։ Իմ հավատալու հիմքը կազմել են այն նույն տղաները, որոնց դուք ինքներդ ամեն օր իրաց կենաց խմում ու ասում եք, որ իրանք դուխով են կռվել, լավ են կռվել, հերոսաբար են կռվել։ Ես իրավունք չունեի իրանց չհավատայի։ Դա կանոնավոր զորքն է, դա միջին սպայական կազմն է, որ եղել է նախ եւ առաջ իմ առաջի հենարանը, ինֆորմացիայի առաջի աղբյուրը եւ ամենօրյա հերոսությունների օրինակները իրանցից եմ վերցրել, ես իրանցից եմ այսպես ներկայացրել։ Իդեպ մի բան էլ ձեզ ասեմ, դա էլ իմացեք։ Որ օրը ես եղել եմ ընկճված, խոսել եմ բրիֆինգների ժամանակ շատ տխուր, կորցրած ընկերների պատճառով, կորցրած տարածքների պատճառով, տարբեր պատճառներով, անմիջապես դուք դա փոքր Հայաստան է կարող եք ճշտել, ես ինչ որ հիմա համոզելու միտում չունեմ։ Անմիջապես ստացել եմ զանգեր զորքերից ու հատկապես այն տեղամասերից, որտեղ ծանր վիճակ է։ 6-րդ պաշտպանական, առաջի պաշտպանական, 9-րդ պաշտպանական ամենածանր տեղերն եմ ասում ձեզ ես։ Հարավային ուղղություն, հյուսիսային դիվիզիա, 10-րդ դիվիզիա։ Ստացել եմ սպաներից անդադար զանգեր, որ խնդրում ենք, եթե նույնիսկ վաղը պատերազմը պետք է կանգնի իրիկունը, առավոտ մենք զորքին քո տված ոգով տանում ենք մարտի։ Դուխտուր։ Ինչ ուզումա լինի, վաղը ինչ ուզումա տեղի ունենա։ Խնդրում ենք տենց մի խոսք։ Բայց ինքնախապեյությամբ չեն զբաղվել, պարոն Հովհաննիսյան։ Կարինե ջան, ցույց տվեք ինձ մի պատերազմ, ցույց տվեք ինձ մի պատերազմ, որտեղ պարտվող չկա։ Ու որտեղ այդ պարտվողը պատերազմի կեսից ասում է, որ մենք պարտվում ենք։ Եթե մի պատերազմ ցույց տակ, եթե մի պատերազմից ցույց տակ այդ քարոզչական էլեմենտով, ես ներողություն։ Պարոն Հովհաննիսյան, դուխով զորքերի Նորից եմ կրկնում։ պատերազմի մեջ։ Ես ստացել եմ տեղեկությունը, ասեցի ձեզ ումից ոնց։ Ասեցի, ես ստացել եմ պաշտպանության նախարարությունից բացառապես ու միայն ուժային գերատեսչությունից։ Դուք նշում եք, որ Սադրանքներ չան։ Սադրանքներ չէ, դուք ասում եք դուխով զորքը պետք է գար, ես պետք է դուխ տայի, որպեսզի զորքը գար։ Կամավորականներին մեղադրում են դիրքերը Ես կամավորականների, անկեղծ ասած, կամավորականների մասին շատ հակասական տեղեկություններ ունեմ եւ ինքս էլ ականատեսել եմ շատ տխուր բաների, որոնց մասին առայժմ ձեռնպակման չունեմ։ Որպես մասնագետ, Երբ որ անալիզ կանեմ ինքներս մինչև վերջ կհասկանամ։ Որպես մասնագետի շատ հարցեր կան արդյոք, որ ձեզ մտահոգում են, այսօր Շուշիի հետ Չափազանց շատ։ Բայց առաջերտին կազմակերպչական, պատերազմավարման, մարտավարության, կոնկրետ անձանց գործողությունների նկատառում զինվորականների։ Ես քաղաքական դաշտ չեմ մտնում, քաղաքական թեմաներից չեմ տիրապետում, պատերազմի ընթացքում որևէ քաղաքական որոշման կայացմանը չեմ մասնակցել, ներկա չեմ եղել, չեմ լսել անգամ որևէ ընդհանրապես։ Պարոն Հովհաննիսյան, դուք քարտեզներով պատերազմից 10 օր առաջ, ավարտից 10 օր առաջ սկսեցիք ներկայացնել, թե ինչ կորուստներ ունենք։ 10 օր թե 14 օր։ 14 օր գիտենք այդ հարավային ուղղություններով, բայց հետո պատերազմի արդյունքում մենք տեսանք, որ մի ամբողջ, այսինքն Արցախի 80 քանի տոկոսը կորսված է։ Այդ Պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբի օպերատիվի կողմից որ տարածքը որ ֆիքսվել է վերջնական կորսված ներկայացվել է քարտեզում։ Որ տարածքը ներկայացվել է, որ դեռ վիճելի է եւ մարտերը շարունակվում են, թեկուզ ոչ համար, թեկուզ ոչ հստակ մարտեր, որտեղ որ դեռ ինչ որ մեր ստորաբաժանումները ինչ որ գործողություն արվում են, ապա այդ տարածքները նշվել են քարտեզի վրա որպես մարտական գործողության տեղամաս, բայց ոչ լիարժեք թշնամու վերահսկողության տակ ցած։ Որ պատերազմի ընթացքում ձեզ հետ կարող են սխալ ինֆորմացիա։ Չեմ բացառում, ես նոր ասացի պատերազմի ընթացքում բազում հակասականություններ են եղել։ Շատ։ Զոհերի թիվը կարող է սխալ ձեզ։ Զոհերի թիվ ես չեմ ասել ընդհանրապես, եւ պայմանավորվածության համաձայն ի սկզբանե որոշված է, որ շատ ինքնուրույն թեմա է, ապա զոհերի թիվը, զոհերի անունները հայտնում է պաշտպանության բանակը եւ պաշտպանության նախարարությունը բազմակալ ստուգումներից հետո։ Ես որևէ անգամ
զոհի թիվ չեմ ասել։ Պարոն Հովհաննիսյան, դուք ձեր վերջի նախավերջասումի ժամանակ ասացիք, որ գրեթե վստահ եք, որ հաղթել եք։ Ձեր կարծիքով այլ ինչ տեղի ունեցավ։ Չգիտեմ, պետք է հասկանալ։ Պարոն Հովհաննիսյան, առաջին հարվածը Ջեբրայելի զորանոցն է, այսպես կրել իր վրա եւ ասում են, որ Առաջին հարվածը ինքը չի կրել, առաջին հարվածը շատ խիտ հարված է եղել եւ կրել են շատ զորամասեր միաժամանակ, այդ թվում նաեւ պաշտպանության բանակի շտաբը։ Առաջին օրը ունեցել են 200-ից ավելի զոհ հենց Ջեբրայիլում։ Հստակ թիվ չգիտեմ, Լիանա ջան, հաստատ չգիտեմ։ Շուշի Որևէ ես մինչև հիմա հստակ փորուստը չգիտեմ, դա հանձնաժողով է աշխատում, շատ նուրբ թեմա է։ Այդ մասով մի բան ասեմ, այն օրը որ ես եղել եմ 5-րդ տալիքում հարցազրույցի, ինձ մեղադրում են շատ հաճախ այդ հարցով առանձին դրվագով էլ, նաև որ կեղծել ենք թիվը եւ այլն, շրջանառվում էր 2000 թիվը, բայց պաշտպանության նախարարությունում այդ օրը կար ամփոփված մոտավորապես 1600 զոհ, 1500 ինչ որ մի տարբերությամբ կներեք, այդպես հստակ թիվը չեմ հիշում։ Շուշի հանձնման դավադրություն, պարոն Հովհաննիսյան։ Կներեք, ես նման հարցեր չեմ։ Պարտության հիմնական պատճառը ո՞րն եք տեսնում։ Թույլ էր այդքան բանակներ։ Բերեք, ես տենց ընդհանրացնող պատասխան չտամ, առավել ևս որ իմ խոսքերը կարող մանիպուլացնեն եւ մանիպուլացնում են շատ հաճախ։ Մեր բոլորի, այսպես ասեմ, բոլորիս անպատրաստությունն էլ կա իհարկե, բայց խնդրում եմ հաշվի առեք ու չմոռանաք, որ ինչպես պատերազմի ժամանակ էի ասում եւ ինչպես պատերազմից հետո ես ավելի շատ հասկացա, շատ ինֆորմացիա ստացա։ Թուրքիայի ներգրավվածությունը հասկացեք ուժերի հարաբերակցության խնդիրը։ Պատերազմը սկսվել է 10-12 անգամ ավելի մեծ ուժերի դեմ, ընթացքում վարվել է մոտավորապես 5-6 անգամ մեծ ուժերի դեմ։ Շատ ծանր է 5-6 անգամ մեծ ու տեխնոլոգիապես նման հսկա տարածաշրջանային գերտերության դեմ պատերազմը։ Այս ամեն ինչը մի մոռացեք պատերազմների պարտության պատճառի մեջ։ Պատերազմը ես Որի մասին այսօր բան չեմ լսում։ Պատերազմը կատարել է այսպես զինավոցեր մատակարարած Պատրոն Դավոյին։ Կներեք, ես այդ թերմայի տեղյակ չեմ։ Կներեք, ես չեմ կարող նման Պարոն հարցեր Հովհաննիսյան, պատերազմը երբ սկսվեց, ձեզ համար կանխատեսելի էր, այսինքն շփման գծում հստակ երևում էր, որ պատերազմն է սկսվում։ այդ ռազմաքաղաքական հարցը դա իմ մակարդակի հարց չի։ Պարոն Հովհաննիսյան, դուք ռազմական փորձագետ եք,